Բարի երեկո։ Այն բանից հետո, երբ հրաժարական տվեց նախորդ կառավարությունը եւ ձևավորվեց նորը, չասեմ մեծ, բայց որոշակի հույսեր կային, որ ինչ-որ բան կփոխվի։ Մասնավորապես այն, որ կառավարությունը չի գնա նախորդի գործելավոճով, նախորդի ճանապարով, ամեն կերպ փող հայթայտելու եւ մարդկանց վրա սոցիալական բեռը ավելացնելու ճանապարով։ Մասնավորապես կուտակային կենսաթոշակային համակարգի մասով առաջին հայտարարությունները, շփումները կարծես որոշակի հույսեր ներշնչում էին, բայց տեղի ունեցավ այն, ինչ ունեցավ, կառավարությունը անցկացրեց կուտակային կենսաթոշակների մասին օրենքը, դրան զուգահեռ թանկանում է էլեկտրաէներգիայի սակագինը եւ այլն։ Շարունակեմ այս շարքը, ինչը բնականաբար դժգոհությունների տեղի է տալիս, մարդիկ դժգոհում են, բողոքում են, բողոքի ակցիաներ են կազմակերպում։ Եվ ցավալիորեն նախորդ օրը տեղի ունեցած բողոքի ակցիան ուղեկցվեց նաև ոստիկանության հետ ընդհարումներով։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ բողոքի ակցիայի մասնակիցներից երկուսի հետ՝ Հայկ Ավետիսյան եւ Ռաֆայել Գրիգորյան։ Բարի երեկո։ Հայկին եւ Ռաֆայելին մենք գիտենք նաև դեմեմ շարժումից, հա, դեմեմ շարժման բողոքի ակցիաներին էլ նաև մասնակցել են եւ երեք մասնակցում էին նաև ընդդեմ էլեկտրաէներգիայի սակագնի թանկացման այս բողոքի ակցիային։ Ինչ ներդժգոհության պատճառը, իհարկե հասկանալի է, որ որևէ թանկացում չի կարող գողունակություն առաջացնել եւ դժգոհություն չառաջացնել, ուզում եմ հասկանալ դժգոհություն, քանի որ համարում եք անհիմն է, սուբյեկտիվ է եւ կարող է չբարձրանալ, անարդար է դրա համար, թե անկախ նրանից արդար է, անարդար է, հիմնավորված է թե անհիմն, հասել է մի իրավիճակ, երբ որ մարդիկ պարզապես վճարունակ չեն այդ պատճառով, որն էր ավելի շատ, համեցեք։ Կարծում եմ, որ նախ պատճառաբանությունները տեղին չէին, շրջանառվում էր հետևել ինֆորմացիան, որ սխալ կառավարման արդյունքում ապահովող էներգիա, էլեկտրաէներգիա ապահովող ընկերությունը ունի ճեղքվածք, որը պետք է դրվի ժողովրդի ուսին։ Իսկ ներեցեք, եթե քաղաքացին ունի։ Ներեցեք, դա շրջանառվող տեղեկություն, բայց նաև հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի տեղեկություններ էր տրամադրում, որ հիմնավորված է, որ այս հիմնավորումներով սակագինը պիտի բարձրանա։ Ամեն դեպքում հիմնավորումները այնպիսին են, որ կա մի վարակույրից այն կողմ որոշումներ, որը քաղաքացուն հասու չէ։ Կան քողարկված որոշումներ, ես նույն կառավարության գործելավոճը չի փոխվել, նույն գազային օրենքները կարող եմ ասել, որ քաղաքացին լիարժեք չի տիրապետում ինֆորմացիային եւ միևնույն ժամանակ վաթարանում է քաղաքացու վիճակը։ Նախ պետք ունենք գնացել ենք պարզաբանումներ պահանջելու, ինչու է գին թանգանում, եւ երկրորդ, ինչպես դուք նշեցիք, հասել է մի այնպիսի վիճակի, երբ որ քաղաքացին վճարունակ չի։ Ինչպես տնտեսագիտության մեջ ասում են, առաջին անհրաժեշտության ապրանքներ, գազի սպառումը նաև այդ շրջանակներում է, եւ եւս էլեկտրաէներգիայի սպառումը այդ շրջանակներում է, եւ եւս որոշակի գումարով ավելացնել քաղաքացու առօրյա կամ բեռը, դա ես կարծում եմ, որ անհիմն է, անդրամաբանական է եւ անընդունելի։ Հայկ, ինչ կասի։ Նախ եւ առաջ սոցիալական վատ վիճակի մասին է խոսքը, այսինքն մարդիկ իրոք հիմա արդեն այն վիճակին են, երբ ցանկացած սոցիալական բեռի ավելացում արդեն բերում է շատ ծանր հետևանքների շատ ընտանիքների վրա։ Դա առաջին հերթին։ Երկրորդ հերթին իրենց ոչ լուրջ հիմնավորումները, այսինքն ֆինանսական կայունության համար, ասում են, պիտի սակագինը ավելանա։ Դա ինչ հիմնավորում է։ Լավ կառավարեք, թող ֆինանսական կայունությունը լավ լինի։ Կարծում եք, որ լավ կառավարելու դեպքում էլեկտրաէներգիայի սակագինը բարձրացնելու անհրաժեշտություն չէ լինի։ Լավ կառավարել, ի նկատի ճունեմ հենց կոնկրետ հայկական էլեկտրացանցերի ընկերությունում կամ ընդհանրապես գործող այս էներգետիկ ընկերությունների պայմաններում, ընդհանրապես երկրի էներգետիկ քաղաքականությունը պետք է այնպիսին լինի, որ մարդիկ ձգտեն այլընտրանքային, օրինակ, էլեկտրաէներգիայի միջոցներ օգտագործել, այսինքն լինի այդպիսի քաղաքականություն, կողմնորոշվածություն։ Հաշվի առնելով, որ Հայաստանը ինքը էներգիա արտադրող երկիր է, այսինքն կա ատոմակայան, կան հիդրոէլեկտրակայաններ, ջերմաէլեկտրակայաններ, ապա այս ոլորտում կոնի ասենք է դիվերսիֆիկացիան կա, այս տարբեր, այո, կա, այսինքն մենք արտադրում ենք կոպիտ ասած ապրանք, որը սեփական ժողովրդին վաճառելու մոտավորապես ինքնարժեք եւ
վերջնական գին, այսինքն սակագին հարաբերությունը պատիկներ է կազմում։ Նայեք, օրինակ, ատոմակայանի արտադրած էլեկտրաէներգիա ինքնարժեքը մոտավորապես 4 դրամ է։ Դուք նայել եք դա, այո, ինչ արժե։ Այո, դրանք պաշտոնական տվյալներ են։ Ընդհանուր մեր մոտ էլեկտրաէներգիան ստացվում է 3 աղբյուրներից, ասենք, ջերմաէլեկտրակայաններից, ատոմակայաններից եւ մնացածը, ասենք, հեկեր եւ այլն եւ այլն։ Միջինը ինքնարժեքը 10 քանի դրամ է, անգից չեմ հիշում, բայց այս պահին մենք վճարում ենք 38 դրամ։ Ստացվում է մոտավորապես մի քանի անգամ ավել։ Նախ եւ առաջ գործող սակագինն է պետք սակարկել եւ պահանջել շատ լուրջ հիմնավորումներ, թե ինչու է մի քանի անգամ ավել։ Ուր մնաց նոր սակագնի ավելացումը։ Ուղղակի անընդունելի է։ Հասկանալի է, բայց մասնագետների հետ զրուցել եք, թե դուք եք ուսումնասիրել, այսինքն մասնագետներ... արտադրություն, ինքնարժեք, դրան գումարվում է, չգիտեմ, տեղափոխության ծախսեր, այդտեղ ներդրումներ եւ այլն հազար մի բան։ Որպեսզի մեղը չմեղադրվենք կոմպիտենտության մեջ, մենք կարող ենք բարձահարցին նայել հետևյալ կերպ. Որպես ՀՀ քաղաքացի, ով ունի ծախսեր, ով աշխատում աշխատավարձ է ստանում, այդ կոնտեքստում վիճակը գնալով ծայրահեղ վատանում է. Այսինքն, անգամ եթե մի պահ ենթադրենք, որ էլեկտրաէներգիայի գնի բարձրացումը լրիվ ադեկվատ է, ապա կառավարությունը իր ճկուն քաղաքականության մեթոդով միջոցով պետք է այնպես անի, որ դա քաղաքացու վրա մեծ ազդեցություններ չունենա, բայց քանի որ մեր կառավարությունը, եթե մեղմ խոսքերով ասեմ, ապա շնոր վարք է դրսևորում, ապա ցանկացած տնտեսագիտության մեջ այսպիսի բան կա, սահմանային օգտակար ամեն հաջորդ մի դրամը ավելի մեծ բողոքի ակցիաներ է բարձրացնելու։ Իսկ նայել եք, ուսումնասիրել եք, կամ այդ ծախսերը ինչպես են արվում, հիմնավորված են, հիմնավորված են։ Ես այսօր թերթում էի տարբեր թվեր, դե ասենք, չգիտեմ, 20 միլիոնանոց պրեմիաներ, չգիտեմ, ինչքանի հասնող աշխատավարձեր, այսպես աստղաբաշխական եւ այլն եւ այլն։ Այո, հոդվածները կարդալուց շրջանառվում են։ Այի ինչպես նշեցիք, մնատիպ, ասենք, ինչ-որ միլիոնների հասնում, նա 40 միլիոն դրամ աշխատավարձ հիմնարկի տնօրեն է, այ էլեկտրացանցերի տնօրեն է, ենթադրենք։ Բնականաբար արդեն ենթադրվում է, որ շատ մեծ աշխատավարձ կստանան մնացած բարձրաստիճան պաշտոնյաները, ընկերության աշխատող։ Հետևաբար սկսվում է մարդկանց մոտ հետաքրքրություն եւ նաեւ էլ ավելի քննադատական եւ շատ սկեպտիկ մոտեցում իրենց հայտարարություններին, որ ասում են սնանք վիճակ է, պետք է ինչ-որ շինարարություն անել եւ այլն եւ այլն։ Այդ ո՞նց եղավ, որ այդ աշխատավարձով տնորեն ունի եւ շատ վատ վիճակում է, ասենք, ընկերությունը։ Ուրեմն պետքա վերանայվի քաղաքականությունը միգուցե, բայց որևէ կերպ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հաշվին այդ պակասորդը չլրացվի։ Դա պիտի լինի, կոպիտ ասած, միած սահման, որ դա պիտի չանցնել, բայց չկա ոնց որ թե նման սահման, ոնց որ թե չէ, հաստատ չկա։ Ես նայում եմ այս հարցը հետևյալ կոնտեքստում, երբ որ համակարգը, ամբողջ իշխանական համակարգը, ես չեմ կարող բնութագրել որպես ժողովրդավար, երբ որ լուծում է ֆինանսական խնդիր ժողովրդի միջոցով, այդ կոնտեքստում հրեշտակային պահվածք ակնկալել էլեկտրաէներգիա սպասարկող ընկերությունից, դա կարծում եմ ադեկվատ չէ, եւ նմանատիպ դրսեւորումներ պետքա լինեն այդ կամպանիայում եւ այդ եւ համանման կապանյուն, եւ հասկանալի է, նման դեպքերում դժգոհություն, դժգոհության գործողություններ, բողոքի ակցիաներ եւ այլն եւ այլն։ Երեք ինչ ընթացք ունեցավ կամ ինչու նման ընթացք ունեցավ, ուր էիք գնացել, ինչ էիք ուզում, ինչ էիք պահանջում։ Ուրեմն հավաքվել էինք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի մոտ, որը գտնվում է Սարյան 22 հասցեում։ Ընդամենը պիտի գնայինք շենքի մոտ, բարձրաձայնեինք մեր բողոքը էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացման հետ կապված եւ պահանջեինք, որ իրենցից ինչ-որ մեկը իջնի եւ հենց տեղում թեկուս հանրային քննարկում անցկացնի կամ ասի, ել ավելի հիմնավոր պատճառներ,
որը երբեք չենք լսել մինչ օրս։ Ընդ որում, օրենքով հնարավորություն կա հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի հայտարարությունից հետո, որը արվել էր հունիսի 4-ին, դեռ 90 օր ժամանակահատվածում չկայացնել որոշում։ Օրենքով դրա հնարավորությունը կա։ Նախ մենք պահանջում ենք չկատարել որոշում, դա պիտի ասենք։ Եվ որպեսզի իրենցից ինչ-որ մեկը նայ վիճներ, փորձեր ինչ-որ ուրիշ ձևով բացատրություն տալ։ Եվ ոստիկանները արդեն ճանապարհի կեսից ուղակի թույլ չեն տալիս, որպեսզի գնանք շենքի մոտ կանգնենք, մեր բողոքի ակցիան արտահայտենք։ Լավ, բողոքի մասով եթե ունես բան ավելացնելու, ասա, եթե ասենք արդեն ամեն ակցիաների ժամանակ հետաքրքիր օրենքի մեկնաբանություններ ենք լսում, որը իհարկե արգելված օրենքը պետք է միանշանակ ընկալվի, օրինակ այսպիսի բան 50 մետրից շենքից այն կողմ կանգնեք, որովհետև դա պետական ստրատեգիական նշանակություն ունեցող շենք է։ Իսկ կներեք, երբ որ մենք ակցիա ենք անցկացնում նախարարության առաջ, չէ՞ որ նմանատիպ պահանջ չկա, իսկ նախարարությունների ավել պակաս կարևոր են, քան վերոհիշյալ շենքը։ Եվ անօրինությունը անօրինության հետևից, օրենքի խախտումը տպավորություն է այնպիսին, սահմանադրությունը դրած է եւ օրենքները դրած են մի կողմ, մարդիկ սպասարկում են կոնկրետ մարդկանց շահեր։ Եվ ինչ տեղի ունեցավ ոստիկանության այդ ինչ-որ ընթարումներ, քաշքշոցներ, բերմանի ընթարկվածներ։ Երեկվա ոստիկանության պահվածքը կարելի է այսպես որակել. Խայտառակություն ուղակի։ Ես այլ կերպ որակել չեմ կարող։ Իրենք շատ ուղղակիորեն 3 բիրտ ուժ կիրառեցին սեփական ժողովրդի նկատմամբ։ Կադրեր կան, թե ինչպես են ոստիկաններից մեկը ծեծուն տարեց մարդուն։ Կադրեր կան, թե ինչպես են իրենք խաղաղ իրենց համար նստած մարդկանց փողոցից վերցնում, գլխներից քաշում, ականջներից բռնում քաշում, կամ շատ կոպիտ ձևով ոտքերից, ձեռքերից, այդպիսի պահվածքը ուղղակի խայտառակությունից բացի ուրիշ ձև։ Ինչից սկսվեց այդ սկսվեց նրանից, որ խոսքումս նշեցի, ոստիկանությունը ապօրինաբար պահանջեց մեզ 50 մետր հեռու գտնվել շենքից։ Միգուցե եւ դա օրենքի պահանջը, չգիտեմ այս պահին։ Չէ, այդպիսի բան չկա, ոչ մի օրենսդրական ակտում, ենթաօրենսդրական ակտում նմանատիպ պահանջ չկա։ Միգուցե կա, դուք չգիտեք, թե հաստատ գիտեք, որ չկա։ Չէ, հաստատ գիտենք, որ չկա։ Չէ, հաստատ նման բան չկա, ցանկացած մանավանդ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը իրենից չի ներկայացնում ստրատեգիական նշանակության հատուկ պահպանության օբյեկտ։ Քաղաքացիները կարող են այդ շենքի մուտքի մոտ կանգնել եւ իրենց ողոքի ձայնը արտահայտել։ Եթե ոստիկանը դրանից ինչ որ 20-30 մետր կամ 50 մետր հեռավորության վրա ողոքի պատ է կազմում եւ ասում է, որ դուք չեք գնալու, դա արդեն ապօրինություն է, անօրինական քայլ է։ Լավ, հետո Բերման ենթարկվողներ, դուք եկեք Բերման ենթարկվել։ Այո։ Ձեզ տարան ուր։ Կենտրոն։ Տարան կենտրոնի ոստիկանության բաժան։ Եվ այնտեղ ապօրինություններ ծեր բնութագրման եղան, թե չէ, այնտեղ հիմնականում նորմալ է անցել ամեն ինչ, ինչ որ եղելա մինչև ոստիկանության բաժանմունք տանելը։ Զարմանալի էր ձեզ համար ոստիկանության այդ պահվածքը։ Իմ համար ասեմ զարմանալի էր, գիտեք ինչ, որովհետև վերջին շրջանում անընդհատ նկատում եմ, որ ոստիկանությունը փորձում է ջանքեր ներտնել հասարակության մոտ վստահությունը վերականգնելու։ Նաև գիտեմ բազմաթիվ օրինակներ, երբ որ ավելի շատ մարդաշատ բողոքի ակցիաների ժամանակ կարողացել է ավելի պրոֆեսիոնալ լինել, նման կոշտ քայլերի չգնալով լիցքաթափել, հանդարտեցնել, հարտել եւ այլն եւ այլն, հա, չգիտեմ, տարբեր մեթոդներով, բայց ոչ կոշտությամբ, ընդհանուր մինչեւ աղոթքով եւ այլն։ Այս պարագայում ամեն ինչ ավելի շատ ավելի կոշտ ստացվեց, չգիտեմ։ Գիտեք, իմ կարծիքով հետեւյալն է։ Ուրեմն իշխանությունը փորձում է ամեն կերպ իր հնարավորության սահմաններում ճնշել որևէ բողոքի ալիք, մանավանդ սոցիալական բնույթի։ Երեք իրենք ունեին հնարավորություն իրենց ուժային քանակի հաշվին
ուղակի ցրելու խաղաղ ցույցը եւ բաց չթողեցին առիթը։ Այսինքն իրենք ցանկացած պահի սոցիալական խնդիրներ բարձրացնող հասարակ ժողովրդին հենց իշխանությունը փորձում է ուղղակի բռնի ուժով ճնշել, եթե դրա հնարավորություն է։ Ես հենց դա եմ ասում, որ լինի սոցիալական թե քաղաքական, ավելի հզոր ցույցեր են եղել, ավելի մարդաշատ ցույցեր են եղել, բայց բանը այսպեսի կոշտության չի հասել։ Ու քանի որ այդ մոտեցումն էլ կա, այսպես շեշտադրվող մոտեցում, որ ինչպես անենք, որ հանրային վստահությունը լավանա եւ այլն, դա նկատելի է, չէ՞։ Անգամ այս Եվ սովորական պայմաններում, չգիտեմ, հազար ու մի հոլովակներով եւ այլն, եւ այս բողոքի ակցիաների ժամանակ, որ առանց կոշտության ավելի պրոֆեսիոնալիզմով հնարավոր էր լինում այդ ամեն ինչը ցրել։ Դա ընդհանրապես շղարշ է, անգամ ոստիկանները առիթը բաց չեն թողնում ներքևից հարվածելու, երբ որ տեսախցիկ չկա։ Ինձ թվում է սա բնութագրում է, երբ որ օկրեա օլիգարխիկ համակարգը հոգեվարքի մեջ է եւ զգում է մոտալուտ վախճանը ու ամեն անգամ բիրտուշ կիրառելու միջոցով ուզում է ավելի ուժեղ ճնշել, որ հանկարծ ինչ որ մեկը ազատ խոսքի իրավունքի իր չիրացնի կամ վախեցնի, որպեսզի մարդկանց ալիք մյուս անգամ չբարձրանան։ Հիմա եթե հասարակ քաղաքացիները իմացել են 27 հոգի բերման են ենթարկվել ու պատկերացումներն այնպիսին են ոստիկանության մասին, որ տանում են բիրտուժ են կիրառում ներսում, բայց ես մենք այդպիսի բանի չենք հանդիպել, վախի մտնոլորտ ակամայից ստեղծվում։ Իսկ այդ վստահությունը հիմքը լինում է գործողությունները։ Իսկ օրինակ պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի վերաբերյալ հաստատ վիճակը անհուսալի։ Լավ, մի անցնենք կուտակային կենսաթոշակային համակարգին, որ խոսեցիք բանով, թե համակարգը խուճապի մեջ է, որ մոտալուտ վախճան, այդ չգիտեմ, այդ ձևակերպումները արդեն շատ-շատ ժամանակահատված անընդհատ ասվում է, անցնում է, ավելի շատ քաղաքական կորչի, երիտասարդ քաղաքական կորչի պարապաշարով վերածված։ Լավ, ամեն դեպքում ասենք ատրիբուտներն այնպիսին են, որ բնութագրում են, եթե կհիշեք, վարչապետ ընտրելու ժամանակ բավականին երկար ձգվեց, երբ կար նմանատիպ վերլուծություն եւ շրջանառվող տեղեկություն, որ գրեթե ոչ մեկ չի համաձայնվում վարչապետի պաշտոնին նմանատիպ ծանր վիճակում, հա՞։ Չգիտեմ, լավ, հաջորդը դժգոհության առիթը, որ հանրային մեծ հնչեղություն ունի եւ նույնիսկ հիմա, երբ ազգային ժողովը ընդունեց կամ կառավարությունը հաջողացրեց անցկացնել, դա կուտակային կենսաթոշակների մասին օրենքն է իր փոփոխություններով հանդերձ։ Ինչ կատարվեց, այստեղ ինչ կատարվեց օրենքի հետ։ Սահմանադրական դատարանի որոշումից հետո եւ իշխանությունների հայտարարությունները եւ կատարված փոփոխությունները, արտասած մեր հանրապետությունում իշխանությունը ուզում է ցույց տալ, որ ինքը վերսահմանադրական մարմին է եւ կայացնում է որոշումներ առանց հաշվի առնելու սահմանադրությունը կամ սահմանադրական դատարանի որոշումը։ Կային հստակ պահանջներ Գագիկ Հարությունյանի կողմից դատարանի դատական պրոցեսի ժամանակ, որը այս պահին չի պահվել, կարող եմ նշել մի քանիսը։ Օրինակ, տարիքային սահմանափակումը։ Տարիքային սահմանափակում չպետք է լինի։ Եթե դարձել է սոցիալական վճար, պարտադիր սոցիալական նպատակային կներեք սոցիալական վճար, դա պետք է վճարեն բոլորը, սոցիալական վճարի սահմանափակումներ չկան։ Կա ոլորտների տարբերակում, մեկ աշխատում է պետական ոլորտում, մեկը մասնավոր, ու եթե սկզբից աշխատել եք պետականում անցում կատարելուց մասնավոր, դուք միևնույնն է պարտադիր կուտակային կենսաթոշակային վճարման մասնակից եք դառնում անկախ ձեր կամքից։ Բաներ կան, որ անընդունելի են, ու չգիտեմ, ինձ տպավորությունն այնպեսին է, որ իշխող կուսակցությունը ադեկվատության հետ խնդիր ունի։ Օրինակ Գագիկ Հարությունյանը դատի ժամանակ Հակոբ Հակոբյանին կես ժամ 40 րոպե զրուցելուց հետո ասաց, կխնդրեմ խոսեք ըստ էության։ Հակոբ Հակոբյանը հանդիսանում է ազգային ժողովի մշտական սոցիալական հանձնաժողովի նախագահը, եթե ինքը նախագահն է, ուրեմն ամոթ մեզ, որ մենք հանդուրժում ենք նմանատիպ մարդկանց պաշտոնավարել։ Տպավորությունն այնպեսին է, ազգում ավելի պայծառ մտքի տեր մարդիկ չկան, էլի, դա վարկաբեկում է ազգը։ Դե, չգիտեմ, սուբյեկտիվ գնահատական է, մեծամասնությունը հարմար է գտել այդ մարդուն ունենալ որպես ազգային ժողովի։ Որ մեծամասնությունը, ժողովրդի խորհրդարանական մեծամասնությունը։ Հա, չէ, դե ես ուզում եմ դրան լեգիտիմության խնդրին էլի անդրադառնալ, որ երբ որ 5000 դրամներով ընտրվեցին եւ առիթը բաց չէր թողնում, իսկ ով էր 5000 դրամ տվողը, հանրապետական կուսակցությունը, օրինակ։ Չէ, տվողը վերցնողը չէ։ Հա, տվողը հանրապետական կուսակցությունն է։
Da, voga. Ha, versnog nu vei? Versnog e caracatine, băi caracatine. Așa că, iată, te versnul o vând rumen, curăm în arjani ectra. Mi-a neșanat, menk ima vechar rumenk, nahkini batseri hamar. Mer lerucian hamar, mer lec într-un hamacar cum vat masnac tuțian hamar. Am în hamar pe că ghin vechar el, e fima menk et procesi meceng, vechar rumenk et ghine. Vrea dar nankeli orenkin, inci ca si hai că inci, inci te rimnețev. Ուրեմն սկզբից օրենքը վերաբերում էր միայն տարիքային սահմանափակումով, օրինակ 7974 թվականից վերև ծնված բոլոր մարդկանց։ Հետո երբ բողոքի ալիքը բարձրացավ, տեղի ունեցավ հետաքրքիր process, եթե նայենք էլի մի քիչ պատմական տեսանկյունից ու փորձենք հասկանալ, թե ինչ մեթոդներ փորձեց իշխանությունը կիրառել։ Ուրեմն հիմնական բողոքի ալիքը բարձրացնողները եւ ցույցերին մասնակցողները հիմնականում դրանք այն մարդիկ էին, ովքեր խնդիրներ հիմնականում չունեին իրենց գործատուների հետ, օրինակ բողոքի ցույց անելու հետ կապված կամ դիմում գրելու հետ կապված եւ այլն եւ այլն։ Ճիշտ է, պետական աշխատողներից էլ կային մարդիկ, բայց գերակշռող մասը ցույցի մասնակիցների դրանք մասնավոր սեկտորի մարդիկ էին եւ հնարավորինս անկախ։ Իշխանությունները փորձեցին հենց այդ մասը, ովքեր կարողանում են դուրս գալ եւ ցույց անել, իրենց պահանջները բավարարել, որպիսի բողոքի ալիքը կոտրեն։ Իրականում դա գործեց։ Գործեց արդեն, այդպես է կարծում։ Այո, ինչ որ չափով գործեց դա, որովհետև հենց սահմանադրական դատարանը հունվարի 24-ին, երբ արդեն տույժերը կասեցրել էր ու հնարավորություն էր տվել որոշ գործատուների առաջին հերթին մասնավոր սեկտորում չկատարել որևէ գանձում աշխատողներից, նկատվեց ցուցարարների մի մասի պակաս։ Մարդիկ ուղղակի սկսեցին իրենց հարցը համարեցին լուծված վերջ։ Այո, մարդկանց մի մասը համարեցին, որ վերջ, նորմալ է ամեն ինչ, իրենք ուրեմն կարող են դուրս չգալ։ Հիմա պիտի ենթադրենք, որ այդ գործելը կամ այդ արդյունավետությունը, այդ քայլի արդյունավետությունը եկավ տեղ գտավ արդեն նոր օրենքի մեջ։ Նոր օրենքում անպայման իրենք փորձեցին այդ մեթոդը օգտագործել, որովհետև նորից հնարավորություն տվեցին մասնավոր սեկտորի աշխատողներին չկատարել մուծումներ, այս մինչև 2017 թվականը։ Այո, 2017 թվականն էլ փորձեցին կիրառել 2010 թվականի մոդելով։ 2010 թվականին բերեցին 2014-ի համար, որպեսզի կիրառեին, այդ օրենքը ընդունեցին։ Ու բանից պարզվեց, որ այն ժամանակ, օրինակ, ես չեմ իմացել դրա մասին ընդհանրապես եւ շատերը, բայց որոշ մարդիկ էլ իմացել են, ուղղակի մտածել են, դե լավ, 2013 թվականը կամ 12-ը կա, կսկսենք պայքարել։ Փորձեցին այդ հոգեբանությունը օգտագործել մարդկանց։ Եվ հիմա ամեն դեպքում դա հայտարարական օրենք է, եւ նման օրենքը ընդհանրապես չի կարող համարվել սոցիալական արդարության տեսանկյունից ճիշտ օրենք։ Դա սխալ օրենք է, հակա մարդկային, հակա պետական օրենք է։ Այսինքն մի մասին բաժանում ես, ասում ես, չէ, դու չէ, մի վճարիս, մի մասին ասում ես, դու վճարի։ Այն դեպքում, երբ որ պետության վիճակը շատ վատ է սոցիալ-տնտեսական առումով, ամեն դեպքում պայքարը չի դադարելու, եւ կապ չունի մարդիկ ինչ չափով են հիմա դուրս գալիս, պետք է շարունակել մարդկանց անընդհատ ասել եւ ոտքի հանել, որպեսզի դուրս գան իրենց իրավունքների համար։ Ռաֆայել, իրականում երբ որ մենք նայում ենք կառավարությունների որոշումների տրամաբանությունը, ընդհանրապես կարելի է արձանագրել մի բան՝ տեղի է ունենում կոծկում, ժողովրդի թևերի տակ փափուկ բարձ դնել եւ ուղարկել տուն, ինչ որ ասեց Հայկը, դա այդ ամբողջի հանրագումարն է, եւ նմանատիպ մոտեցումը հիմա կիրառվում է այս նոր ընդունված օրենքի վերաբերյալ։ Եվ պայքարը, ասում եք, շարունակվելու է, ինչ եք նախաձեռնում անել կամ ինչ մեթոդներ, ինչ գործողություններ, չգիտեմ, ինչպես եք պայքարելու, եթե արդեն օրենքը խորհրդարանում ընդունվել է։
Օրենքը խորհրդարանում ընդունվել էր 2010 թվականին, հիշենք, երբ 2013-ին սկսվեց պայքարը, ամառվա վերջ համարյա աշնան կարելի է ասել։ Դա որևէ ձև չի խանգարում շարունակել, այսինքն օրենքը ընդունվել է, դա չի նշանակում, որ վերջ։ Գլխավոր խնդիրը այստեղ հետևյալում է, որ մարդկանց կարողանանք բերել այն գիտակցության, որ հնարավոր է փոխվի ամեն ինչ, եթե դու ինքդ պայքարես։ Դա Հայաստանում ծայրագույն, այսպես ասեմ, իմ կարծիքով ամենածանր խնդիրն է դա, որովհետև մարդիկ ուղակի Հայաստանում իրենց չեն համարում մարդ, որը կարող է ոտքի կանգնել, պայքարել և փոխել երկրում ինչ-որ մի բան։ Իմ կարծիքով կարևորագույն խնդիրներից մեկը մարդկանց ոգևորել, անընդհատ քարոզել, ասել, որ ոտքի, պայքարի ոգին չպիտի կոտրվի, ընդհակառակը։ Էլի փողոցային հրապարակային զանգվածային միջոցառումների ճանապարհով, թե էլի սահմանադրական դատարան, չի բացառում սահմանադրական դատարան նորից դիմելը, որովհետև ակնհայտ է, շատ խոշոր իրավաբանական գիտելիքներ պետք չէ ունենալ, որ հասկանալ, որ այս երկրորդ ընդունված օրենքը նորից չի համապատասխանում սահմանադրությանը, և բնականաբար բողոքի ակցիաներ փողոցում արդեն կընտրվի մեթոդը, թե ինչպես անել, որովհետև արդեն ոստիկանությունը, երբ որ տեղեկանում է, որ բողոքի ակցիայի անում այսպիսի բիրտ ուժ է կիրառում, նշանակում է պետք են նոր մեթոդներ։ Մեթոդները բազմաթիվ են, տարբեր առաջարկներ են հնչում նախաձեռնող խմբի կողմից, դրանք դեռ քննարկման ենթակա են և մոտակա ապագայում դուք կտեսնեք։ Մոտակա ապագայում։ Իսկ քարյակի հետ համագործակցությունը շարունակվում է սարումով։ Ամեն դեպքում մենք ունենք գլոբալ խնդիր, որտեղ միասնական ճակատով փորձելու ենք պայքարը շարունակել։ Իսկ հետաքրքիր է, մինչև ես այլ ու արդեն ավարտում ենք, կան դժգոհության տարբեր օջախներ, հա, մի դեպքում էլեկտրաէներգիայի սակագնի թանկացումն է, մյուս դեպքում կուտակային կենսաթոշակային համակարգն է, մյուս դեպքում աֆրիկյանների ակումբի պահպանության խնդիրներ, մյուս դեպքում կարմիր գծերն են, արագաչապերն են եւ այլն եւ այլն։ Տարբեր դժգոհության, այսպես օջախներ են եւ տարբեր խմբեր դրա դեմ պայքարող։ Կա կապ միմյանց միջև կամ մասնակցություն մեկը մյուսի, թե ամեն մարդ իր, ամեն մի խումբ իր շահերն է պաշտպանում։ Կա նմանատիպ առաջարկներ, անգամ բողոքի ակցիաների ժամանակ նկատել եմ, որ տարբեր նմանատիպ օջախների ներկայացուցիչներ փորձում են համագործակցել, համաներով փոխանակվել, պետք է տեղի ունենա, կարծում եմ, կոնսոլիդացիա, որ չեմ կարող ասել դեմ եմ նախաձեռնության անունից, բայց կարծում եմ դեմ եմ նախաձեռնությունն էլ կքննարկի հետագա համագործակցություն տարբեր օջախների հետ։ Վերջին արդյունքում բոլոր այս բողոքի ակցիաներում Հայաստանի Հանրապետության քաղաքացին է կայանում, որը հետո պետք է փոխի Հայաստանի Հանրապետությունը, և կարծում եմ մեծ առումով նպատակը նույնն է։ Դուք այս ակցիային մասնակցում եք որպես պարզապես Հայաստանի Հանրապետության քաղաքացի և ոչ որևէ շարժման կամ, հա՞։ Ամեն դեպքում ես Հայաստանի Հանրապետության քաղաքացու դիրքից եմ հանդես գալիս, որտեվ ինքս որևէ այլ ինչ-որ քաղաքական շարժման ոչ պատկանում եմ, ոչ էլ։ Ես ինքս ուղղակի ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որը տեսնում է խնդիր և բարձրաձայնում է այդ խնդիրը։ Եվ մի բան էի ուզում ասել այդ տարբեր շարժումների հետ։ Հա, ասա և ավարտենք արդեն։ Հա, իմ կարծիքով շատ լավ է, որ օրինակ մարդիկ ոտքի են կանգնում և գնում են պահպանելու, օրինակ փորձելու պահպանել իրենց հին ինչ-որ շինություն, որը Երևանի, այսպես ասած, սիմվոլներից մեկը կարող է լինել, հին Երևանի։ Դա նշանակում է մարդիկ կան, որոնց համար միևնույն չէ, թե ինչ կլինի Երևանում, դա հոյակապ է։ Ցավոք սրտի, մեզնից շատեր ուղղակի չեն հասցնում ժամանակի առումով մասնակցել բոլոր ակցիաներին։ Այսինքն, պիտի լինի այսպիսի աշխուժություն, ու պիտի մարդկանց համար, եթե անտարբեր չեն, ապա բողոքի ալիքը ինքս ինքյան առաջանալու է, թե սոցիալական խնդիրների շուրջ, թե մշակութային խնդիրների շուրջ։ Նման իրավիճակը շատ գովելի և խրախուսելի է։
Հետ լավ, շնորհակալություն ասեմ զրույցի համար եւ նաեւ հաջողություն մաղթեմ ձեզ ձեր պայքարում։ Ձեզ էլ շնորհակալ հրավերի համար։ Այսքան է սա երկրի արծի ծրագիրն, ես այսօր զրուցում էի բողոքի ակցիայի մասնակիցներից Ռաֆայել Գրիգորյանի եւ Հայկ Ավետիսյանի հետ։ Լավ մնացեք։